Թբելիսին եւ Կիևը հույս ունեն, որ հունիսի 14-ին կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթաժողովի փաստաթղթերում կարտահայտվի հույսի սատվանցյան դաշինքին միանալու իրենց ցգտումները։ Ուկրաինայի պաշտպանության նախարար Անդրեյ Տարանը ապրիլի 22-ին ասել է. «Քանի որ ՆԱՏՕ-ի առաջիկա գագաթաժողովում դաշինքի անդամ երկրների առաջնորդները գործնականում պլանավորելու են կազմակերպության հաջորդ տասնամյակի ապագան, մենք կցանկանայինք եւս մեկ անգամ հստակորեն ընդգծել մեր եւ եվրա» Ատլանտյան մտադրությունների լրջությունը Հուսովենկ Ուկրաինայի այս դիրքորոշումը արտահայտություն կգտնի Բրյուսելում հունիսի 14-ին քննարկվելի քաստա թղթերում ասել է նա նշելով որ համաշխարհային եւ եվրոպական անվտանգության համար ՆԱՏՕ-ի մոտակա գագաթաժողովի որոշումներում կարող է ուժեղ ազդանշան լինել հավատարմությունը Բուխարեստի 2008 թվականի գագաթաժողովին որտեղ բացվել էր Ուկրաինայի եւ Վրաստանի անդամակցության հերանակարը Վրաստանի ազգահ Հակա Սալոմե Զուրաբիշվիլին ապրիլի 22-ին հռչակոսազրույց է ունեցել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենเบերգի հետ, քննարկվել են Վրաստանի overline փոխումները, որոնք աննրաժեշտ են եվրատլանտյան ինտեգրացիայի համար։ Վրաստանի ազգահը նաև կոչ է արել, որ հյուսիսատլանտյան դաշինքը ակտիվորեն մասնակցի Սևտովյան տարածաշրջանում կայունություն ապահովելու ջանքերին։ Սալոմես Վուրաբիշվիլին և Յենս Տոլտենբերգը քննարկել են Սեվцоվի անվտանգության հարցերը։ Նախագահը ընդգծել է ՆԱՏՕ-ի ավելի ներգրավվածության կարևորությունը Սեվцоվյան նավահանգիստերում գայունություն ապահովելու համար, հաղորդում է Վրաստանի նախագահի ծառայությունը։ Հաղորդագրությունում նշված է, որ անդրադարձ է կատարվել նաև Բրյուսելում հունիսի 14-ին կայանալիք ՆԱՏՕ-ի գլխահاج ժողովին ընդգծվել է բաց դռների քաղաքականության կարևորությունը։ Ստոլտենเบර්ගը զուրաբիշվիլին իշնոր հավորել է Վրաստանի իշխանության եւ ընդդիմության միջեւ ձեռք բերված քաղաքական համաձայնության կապակցությամբ, որի շնորհիվ հաղթահարվեց ներքաղաքական ճգնաժամը եւ ռամիական միջնորդությամբ համաձայնագիրը ստորագրվել է ապրիլի 19-ին։ Ստոլտենเบර්ගը եւ զուրաբիշվիլին քննարկել են նաեւ Աֆغانստանի ցեղապահներին դուրս բերելու հարցերը։ Վրաստանը Աֆغانստանում մեծ զորախումբ ունեցող երկրներից մեկն է։